Կարևցես, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Գարի նահանգին մեջ տեղի ունեցած է երկրաշարժ։ Ռուսաստանը կշարունակի չանկերի երակոմ պայմանավորվածություններու իրականացման համար։ Պուտինն ու Մակրոնը կնարկած են Արցախի հարցը։ Հայաստանի անվտանգության խորհրդի հայտարարությունները կհագասեն սահմանադրությանը, Արման Թաթոյան։ Ադրբեջանցիները ավիրաձեն ստղնախ և հին թաղեր քյուղերու քերեզմանադուները։ Արեմադյան Հայաստանի Սամոսադի մեջ հայտնաբերված են 40 միլիոն դարվա փրածոներ։ Դերսի մի հայ հարթակի առաքելությունը։ Երևանի մեջ մեկնարկեց Շեքսպիրյան միջազգային 15-րդ թատերական փառատոնը։ Ըստ արտակարգ իրավիճակներու նախարարության գայքի տեղեկատվության, Արեմադյան Հայաստանի Գարի նահանգի Աշքալե քավարին մեջ 3.5 մագնիտուդ ուշքնությամբ երկրաշարժ տեղի ունեցած է։ Երկրաշարժի էպիկենտրոնը կգտնվի գետնեն 7 կիլոմետր խորության վրա, զոհեր և վիրավորներ չգան։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը երկար հերախոսազրույց ունեցած են, գահաղորդել Կրեմլի մամուլի ծառայությունը։ Իշարս միջազգային օրագարկի դարբեր հարցերու նախագահները քննարկած են նաև Արցախի հարցը։ Քննարկված է Արցախի հակամարտության ղարքավորումը։ Ինչպես նշած է Վլադիմիր Պուտինը, Ռուսաստանը այսուհետ ևս քայլեր կցերնարգե, որոնք կնպաստեն իրադրության գայունացման և ռուսական միջնորդության ձեռք բերված երակոմ պայմանավորվածություններու հետևողական իրականացմանը, հաղորդած է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Կորիս Կաբան և Կաբան ճակատին ճանապարհներու վերաբերյալ Հայաստանի անվտանգության խորհրդի հայտարարությունը գխախտե Հայաստանի սահմանադրությունը և միջազգային հանրության կողմէ ճանցված մարդու իրավունքները։ Այս մասին գսէ Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը։ Անվտանգության խորհրդի հայտարարությունը կվերաբերվի ԽՍՀՄ չճշտված քարտեզներուն։ Այդ հիմքով կփաստարկվի, որ այդ ճանապարհներու հատվածները չեն գտնվիր Հայաստանի Հանրապետության տարածքին։ Այնուհետև հայտարարության մեջ կսվի այլընտրանքային ճանապարհներու ցանցը ստեղծելու մասին, որը ըստ էության թույլ կտա ադրբեջանական կողմին վերահսկել նշված ճանապարհները, հոդված ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Ադրբեջանցիները ավիրած են Ասկերանի շրջանի սղնախ և հին թաղեր քյուղերու քերեզմանադուները։ Այս մասին հայտնած է Հունաստանի մեջ Հայաստանի թեսպան Դիկրան Մգրչյանը։ Շադերուն գեդակրկրեր, թե ինչու նոյեմբերի 9-ին յետք որոշ հայ ընտանիքներ քերեզմանները փորեցին իրենց սիրելիներու մասունքները Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող շրջաններեն տեղափոխելու համար։ Բաքուն իր գործողություններով ցույց տվավ, թե ինչու։ Եվ այս պարպարոսություն է, որը կշարունակվի, գրած է թեսպանը Թվիտերի վրա։ Ավելի վաղ հայտնի դարձած էր, որ ադրբեջանցիները Մեխագավանի մեջ ավիրած են զորավոր Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցին։ Ինչպես հաղորդած է ՅՈՒՆԵՍԿՕ-ի Հայաստանի ազգային հանձնաժողովը, հայկական եկեղեցին ամբողջությամբ ավիրված է, երբ անցած է ադրբեջանցիներու վերահսկողության տակ։ Այս նույն եկեղեցին ենթարկված է վանդալիզմի վերջին ռազմական ագրեսիայի ժամանակ։ Մարդի սկիզբը հայտնի դարձավ, որ ադրբեջանցիները մասնակի ավիրած են Շուշիի գանաց ժամ եկեղեցին և քանդած են Հովհաննես Թևոսյանի հուշարձանը։ Բացի այդ, պատերազմի ժամանակ երկու անգամ քնդագործվել է Շուշիի Ղազանչեցոց դաջարը։ Ավելի ուշ, ադրբեջանցիները դաջարը վերականգնելու բադրվագով այնտեղ են հանած են զանգերը։ Արեմդյան Հայաստանը թուրքերուն և ազերիներուն փնորոշ այս և նման տեսակ փարփարոսությունները մեկ անգամ ևս խիստորեն գթադաբարդե և գիհիշեցնե, որ թուրքական պետությունը նույնցև վարված է Արեմդյան Հայաստանի պատմամշակութային ժառանգության հետ։ Արեմդյան Հայաստանի Սամոսատ նահանգի մեջ երիտասարդի մգողմէ հայտնաբերված քարերը, ինչպես պարզվեր է, 40 միլիոն դարվա վաղեմության փրածոներ են։ Սպոսանքի ժամանակ քաղաքացին բադահապար նկատած է դարբեր կառուցվածքի 4 քարեր և անոնք հանձնած են Սամոսադի թանգարանի տնօրենության, ուրգե ուղարկված են համապատասխան փորձաքննության։ Թանգարանի փորձակետները առաջին փորձաքննության ժամանակ պարզած են, որ հայտնաբերված քարերը Նումիլիթիս խումբի միապճիչ ձովային արարածներ են, որոնք կպատկանին Էոզեն թարաշրջանին և ունին 40 միլիոն դարվա վաղեմություն։ 1894-ին Օսմանյան Համիդյան քունթերու նախաձեռնած զանգվածային սպանությունները Արեմդյան Հայաստանի Դերսիմի շրջանին շարունակվեցան, և 1915 թվականին շատ ավելի ձանր հետևանքներով հղի ավելի մեծ զանգվածային սպանություններու պատճառ դարձան, որոնք այս անգամ նախաձեռնած էին միութենականները աքսորի և ուծացման քաղաքականությամբ։ Ցեղասպանության շարունակվող քաղաքականությունը, մշակութային ցուլումը, որոնք 1937-1938 թվականներու չարտերեն ետ գշարունակվին մինչև այսօր, դևական վնաս հասցուցած են Դերսիմին։ Բնիկ հայացքի ֆիզիկական ոչնչացման հետ ամեն տեսակի միջամտություն կատարվեցավ անոնց մշակույթի, հավատքի, սովորույթներու և ավանդույթներու հանդեպ,
որոնք հայկական ինքնությունը հասցուցին այն գործկելու եւ ժխտելու աստիճանին։ Դերսիմի հայ հարթակը պայքարի ճաշ բացած է դերսիմի փնիկ ժողովրդի մշակույթի ու ինքնության կոյադևելու եւ պահպանելու համար, որոնց փորձած են արմադախի լինել վերոնշյալ քաղաքականությամբ։ Որպես դերսիմը հայեր եւ անոնց ընկերներ, մենք որոշեցինք համախմբվել դերսիմի հայ հարթակի շուրջ եւ դառնալ մեկ մարմին։ Մեր նպատակն է ամրապնդել գաբերը աշխարհով սփռված արևմտյան Հայաստանի հայերու եւ դերսիմի մեջ ապրող մեր եղբայրներու եւ ընկերներու հետ, ինչպես նաեւ մշակութային կորձունեությամբ դերսիմի մեջ ազատապրեցնել էթնիկ հայկական ինքնությունն ու մշակույթը, ստեղծել նախագի ձեր դերսիմցիներուն տնտեսապես նպաստելու համար։ 2021 թվականի նոյեմբերի 15-ին մեկնարկած է Երևանի Շեքսպիրյան միջազգային թատերական փարադոնը, որը իր շուրջ համախմբած է թատերախումբերու աշխարհի տարբեր երկիրներեն։ Փարադոնը կանցկացվի մինչև նոյեմբերի 20-ը։ Փարադոնին կցուցադրվի Շեքսպիրի հանրահայտ գործերը զանազան մեկնաբանություններով։ Լրագրողներու հետ հանդիպմանը փարադոնի տնօրեն Գարո Բալյանը ասավ, որ 15-րդ անգամ կփորձեն փարադոնի միջոցով նպաստել մշակութային կյանքի զարգացմանը։ Անդեղ է գացուց, որ համավարակի պատճառով եվրոպական մի քանի թատրոն չէ կարողացած մասնակցել փարադոնին։ Նշենք, որ Երևանի Շեքսպիրյան միջազգային թատերական փարադոնը հռչակավոր եվրոպական Շեքսպիրյան փարադոններու ցանցի անդամ է։ 2016 թվականին փարադոնի տնօրենը Գարո Բալյանն է։ Փարադոնի հիմնադիրը Հայաստանի թատերական գործիչներու միության նախագահ Հակոբ Ղազանչյանն է։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Բաժեր մաքերնանդներ, այստեղ բաժերնանդներ, մտեն յարից բաժը, իմ յարներնանդներ, ախեր մաքերնանդներ, այստեղ բաժերնանդներ, մտեն յարից բաժը, իմ յարներնանդներ։ Դեսալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։